Міста Лайн, гамов джуж, патмаканах пюрець. Ես հերոս կապիտան Ռուբեն Պրազյանի հայրն եմ, Աշոտ Պրազյանը։ Իմ տղան հուարկավորված է Զեյթունի ընտանեական գերեզմանություն։ Ես իմ տղային չեմ բերել Եռաբլուր Պանթյոն միայն 2020 թվականի դեկտեմբերին, միայն Նիկոլ Փաշինյանի պատճառով չեմ բերել Եռաբլուր Պանթյոն, որպեսզի Նիկոլը չգա և չպղծի իմ երեխայի Սուրբ Շիրիմը։ Այսօր ես գտնվում եմ իմ բախտակից ընկերների հետ միասին Եռաբլուր Պանթյոնում։ Ամսի 21-ին եմ եղել այստեղ, ամսի 26-ին եմ լինելու, բայց ամսի 26-ին արդեն ինձ հետ միասին լինելու են իմ ընկերները, իմ բարեկամները, իմ հարազատները, բոլոր են մարդիկ, ովքեր աջակցում են ինձ, ովքեր աջակցում են մեզ, ովքեր հասկանում են մեր վիշտը, մեր ցավը։ Ես խնդրում եմ բոլոր գիտակից հասկացող մարդկանց գան այդ օրը միանան մեզ, պայքարենք, որպեսզի թույլ չտանք մեր երեխեքի Սուրբ Շիրիմը պղծվի սրբապիղծների կողմից, դավաճանների կողմից, ով հանդիսացել է իմ երեխու մահվան պատճառը, չգա չոքի իմ երեխու Շիրիմի վրա և ասի ներեղություն։ Նրանք իրանց կգնան չոքեն ընդեղ, որտեղ որ պետք է, իրանց արդար դատաստանը կստանան, մեզնից չստանան, Աստծուց են ստանալու, մեկը պատժվելու են։ Խնդրում եմ բոլոր առողջ մարդկանց, առողջ տրամաբանող, խելացի, ուղեղով, հասկացող, գիտակից մարդկանց, եկեք միացեք մեզ, եկեք միացեք մեր պայքարին, սա վերջն է, սա պայքարի ենգագատնակետն է, որ մենք մեր երեխեքի Շիրիմներն ենք կորցնելու արդեն, եկեք միացեք մեզ։